Աշխարհում ծխողների թիվը հասել է գրեթե 1 միլիարդի։ Հայաստանում ծխողների գերակշիռ մասը տղամարդիկ են։ Տղամարդկանց 16 տարեկանից բարձր տարիքային խմբում 50%-ից ավելին կանոնավոր ծխող են։ Կանանց շրջանում ծխելը այնքան էլ տարածված չէ, այստեղ սակայն տարբերություն կա Երևանի և մարզերի միջև։ Երևանում կանայք մի փոքր ավելի շատ են ծխում։ ԵՏՄ տեխնիկական կանոնակարգը ուժի մեջ արդեն իսկ մտել է 16 թվականի մայիսի 15-ից և սակայն նաև կան հանձնաժողովի որոշումներ, որոնք սահմանափակումներ, որոնք առաջարկում են անցումային դրույթներ։ Դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ այն անդամ պետությունները, որոնք նախկինում ունեցել են տեխնիկական կանոնակարգ կամ որևէ այլ օրենսդրական ակտ, որի համաձայն արտադրվել է արտադրանքը, պետք է և նախքան ուժի մեջ մտնելը տեխնիկական կանոնակարգի տվյալ արտադրանքը շուկայի հանելուց առաջ արդեն սերտիֆիկացվել է կամ գնահատվել է տվյալ արտադրանքը կամ արտադրությունը և ուժի մեջ մտնելուց հետո գնահատման փաստաթղթերը արտադրանքի համար գործում են մինչև 2017 թվականի նոյեմբերի 15-ը։ Շուկայում կա երկու տեսակ արտադրանք։ Մեկը, որ ազգային տեխնիկական կանոնակարգի համաձայնը, ազգային տեխնիկականը նախատեսում է հայերեն տառերով էսքիզ, որտեղ գրված է ծխախոտի հիվանդություններ առաջացնելու մասին ահազանգը։ Այդ ծխախոտը, եթե տեղադրված է շուկայում, դա նշանակում է, որ մինչև ԵՏՄ տեխնիկական կանոնակարգի ուժի մեջ մտնելը, դրանք արդեն ունեցել են գնահատման փաստաթղթեր, որոնց կիրառությունը, որոնց նկատմամբ օրենսդրական պահանջը գործում է միայն մինչև 2017 թվականի նոյեմբերի 15-ը։ Ծխախոտների տուփերի վրա սարսափեցնող նկարներ են լինելու։ Կթողնեք ծխելը այդ նկարներից հետո։ Ես ինքս ձգտում եմ թողնել ծխելը։ Իսկապես վնասակար է։ Կարծում եմ, որ լավ նախաձեռնություն է ու պիտի դա շարունակվի։ Ծխախոտի տուփերի վրա գրված է, որ վնասակար է առողջության հիվանդությունները առաջացնում, նկարները ավելի։ Առանց դրա էլ գիտենք, որ վնասակար է։ Գուցե արտասահմանում այդպես է, չգիտեմ ինչքանով է ազդում ծխողների վրա, երևի թե օգտակար կլինի գոնե երեխաներին կամ պատանիներին հետ պահելու համար ծխելուց։ Ես ինքս որոշել եմ արդեն։ Շատ ճիշտ են ասում։ Ձեզ վրա որպես ծխողի կազմի այդ նկարը։ Հա, անպայման, ես Ռուսաստանում եղել եմ, օրինակ, որ այս սիգարետի թուփերի վրա այդ նկարները իրոք ստիպում է, որ մի քիչ էլ քիչ ծխես։ Մտածես գոնե, որ ինչի համար ես ծխում, ինչ վնաս կբերի, ինչ վնասների կբերի։ Այսօր թուփերի վրա գրված է, որ վտանգավոր է։ Դա չի ազդում։ Ինչո՞ւ է գրված է մի բանը, նկար տեսնելը, հետևանք տեսնելը ուրիշ բան է, էլի։ Սպասենք նոյեմբերին։ Ասեմ, որ ծխախոտի դեմ պայքարը ընդհանրապես միակ ոլորտն է հանրային առողջապահությունում, որը նաև կանոնակարգվում է միջազգային համաշխարհային պայմանագրով։ Դա միակն է, որի վերաբերյալ գոյություն ունի կոնվենցիա։ Հայաստան այդ կոնվենցիայի անդամ է։ Այդ կոնվենցիայի 11-րդ հոդվածը հենց վերաբերվում է ծխախոտի տուփերի հայտարարությանը, ծխախոտի տուփերի փաթեթավորմանը։ Ուղեցույցներում նշած է, որ սա արդյունավետ մեթոդներից մեկն է, ընդհանրապես պետք է գործել հավասարաչափ մի քանի ուղղությամբ։ Չկա մի մեթոդ, որի կիրառումը կնվազեցնի միանգամից 10%-ով կամ 20%-ով։ Միջազգային փողը ցույց է տալիս, որ 5-6 հիմնական ուղղություն կա, որով գործելու միջոցով կարելի է հասնել զգալի նվազեցում։ Հիմնականում դրանք հարկային քաղաքականությունն է, դա ծխախոտի գովազդի ամբողջական արգելքը ներառելով հովանավորչությունը և առևվաճարքի խթանումը, դրանք հանրային վայրերում, հասարակական վայրերում և ընդհանրապես այն վայրերում, որ այլ մարդիկ մուտք ունեն, այդտեղ այդ վայրերում ծխախոտի ամբողջական արգելքը, նաև ծխախոտի տուփերի վրայի հաղորդագրությունները և հայտարարությունները,
Եվ շատ այլ հա եւ մեկ եւս մի քանի հիմնական գործիք։ Դա այդ 4-ը հիմնականն են, կան նաեւ բժշկական հաստատություններում բժշկական դեղորայքի հասանելիությունը, հա ծխախոտի թողնելու հետ կապված եւ այլ եւ այլ։ Ես համոզված եմ, որ աշխարի բոլոր ծխողները շատ լավ գիտեն, թե այդ ծխախոտը ինչն ասա պատճառելու իրենց։ Ծխելով ես ինչ հիվանդություններ կունենամ, ես լավ, շատ լավ նկարագրած եմ։ Իսկ ինչ կունենամ ես չծխելով, սա հետաքրքիր։ Այս սարսափազդու սլոգանները, հա, այս որ գրվում է, սրանք ինչ-որտեղ նույնիսկ ունեն բացական ներշնչող բնույթ, հա։ Եվ ենթագիտակցաբար ես իրենց սկսում եմ ֆիքսել ունենալով դրա համար համապատասխան հակազդում։ Որոշ դեպքերում ես դրան հակազդում եմ նեգատիվիզմով, այսինքն հենց դրա ինադու էլ շարունակում եմ ծխելը, ու սա էլ արդյունքի չի բերելու։ Որոշ դեպքերում ես դա կարող եմ որպես համակերպում ընդունել, ու ես կամ ինչ-որ մեկը, սրա մասին չի խոսքը։ Բայց միևնույնն է, ես կարծում եմ, որ անձամբ ես կարծում եմ, որ այդ գրառումները եւ ամենասահազդու նկարները նույնիսկ լուրջ արդյունքների չեն բերելու ես դեպքում։ Եթե համատենք 2000-ական թվականների հետ, ապա անշուշտ նվազել է 60%, եթե չեմ սխալվում, շուրջ 60% էր կազմում այն ժամանակ տղամարդկանց շրջանում ծխախոտի օգտագործումը, հիմա 50-ը։ Իհարկե շատ է մնում, մեր ծխախոտի օգտագործումը մեր երկրում մնում է բավականին բարձր։ Բայց ասել, որ չի արդարացրել, կարելի ասել այն դեպքում միջոցառումը, եթե ասում են ծխողների թիվը շատանում է, եթե ծխողների թիվը սկսում է կրճատվել կամ գոնե մնում է նույնը, ապա ուրեմն գոնե ինչ-որ տեղաշարժեր կան։ Ինչ վերաբերում է մեթոդներին, որ ես ասեցի, կան երկրներ, որ շատ հաջող կիրառում են, նույն Ռուսաստանը մեր նման, նու նախկին խորհրդային միության երկրներից, նույն Ուկրաինան, և ինչպես դուք ասացիք, եթե մենք անդամ այլ երկրներ, սա կիրառում են։ Այսօր խոսել, որ ծխախոտի տուփերի փաթեթավորման հետ կապված փոփոխությունները արդյոք հարցականի տակ դնել, արդյոք դրանք, այ մի գուցե ինչ-որ մեկը ասի, արդյունավետ չի լինի, մեկը ծխողը կմնա ծխող, այդքան էլ ճիշտ չի, որովհետև գոյություն ունի միջազգային փորձ, ընդամենը։ Եվրասիական միության անդամ երկրներում մարտի 17-ից ծխախոտի տուփերի վրա սարսափեցնող պատկերներ կհայտնվեն։ Ծխելու հետևանքով ախտահարված օրգաններ, հիվանդությունների անուններ։ Բազմաթիվ երկրներ այս փորձը կիրառում են և որոշակի հաջողություններ են արձանագրել։ Ուստի մասնագետների կարծիքով արդարացված չէ տեսակետը, թե ծխողը միևնույն է չի հրաժարվելու ծխախոտից։ Հոգեբանները սակայն հակառակն են պնդում։ Այս մեթոդը կարող է անկանխատեսելի հոգեբանական հետևանքներ ունենալ։ Ծխում եք դու։ Չէ։ Իսկ ինչ եք կարծում, ազդեցություն կունենա ծխախոտի տուփերի վրա սարսափելի պատկերների պատկերումը։ Որոշ չափով կունենա, հա, որոշ չափով կունենա, բայց ծխողները ինչ ուզում եք արեք, մեկա ծխելու են։ Շատ քիչ տոկոս կարող է հրաժարվի ծխելուց, շատ քիչ։ Թո չնեղանան ծխողները, բայց նրանք խելք չունեն։ Նրանց հարկավոր է մի անգամ տանել ուրուսկաբանության ինստիտուտ, մի անգամ դպրոցական հասակում։ Ես չեմ հասկանում մի մարդու, որը հասկանում է, որ իր առողջությունը վատանում է, ու անում այդ ինչ որ իր առողջությանը խփում է։ Դրա համար ես չեմ կարող, իմ ուղեղը չի ընկալում դա։ Տեսնում եմ ծխում եք, նոյեմբերից բոլոր ծխախոտի տուփերի վրա սարսափելի նկարներ են հայտնվելու։ Դա ձեզ ինչ որ չափով կվախեցնի, որ թողնենք մենք էլ։ Ծխախոտ արտադրողների եւ ներգրողների հետ իրազեկման ինչ աշխատանքներ եք տարել։ Մենք իրենց հետ աշխատում ենք եւ էլեկտրոնային եւ նույնիսկ հրավիրում ենք, մենք սերտ կապեր ունենք բոլոր արտադրողներին, ներկայացնում ենք, եթե ամենաչնչին փոփոխություններ լինում են տեխնիկական կանոնակարգերում։ Դա ոչ միայն ծխախոտին է վերաբերում, դա վերաբերում է բոլոր ԵՏՄ տեխնիկական կանոնակարգերում փոփոխություններ, նոր տեխնիկական կանոնակարգի նախագծեր, մենք իրենց հետ էլեկտրոնային կայքով աշխատում ենք, էլեկտրոնային նամակագրությամբ նախագծերը ներկայացնում ենք, բայց թույլ տվեք ասեմ, որ ցավոք մեզ հետ ասենք մի քանի գործարար է աշխատում, նախագծերի վերաբերյալ շատ քիչ կարծիքներ են տրամադրվում։ Հիմնականում ներկայացվում են, մենք խնդրում ենք նույնիսկ մեր մյուս նախարարություններին, որտեղ տրամադրվում է նախագիծը, որ մասնագիտական, իրենք ավելի մասնագիտական մոտեցում ցուցաբերեն եւ ներկայացնեն նույն մեր գործարար միջավայրի կարծիքը, բայց ցավոք սրտի ներկայումս շատ քիչ են, շատ քիչ առաջարկներ կամ առաջարկություններ են եղել։ Իսկ այդ առաջարկների մեջ նախագծում ինչ այսպես թերի կողմեր գուցե մտահոգություններ են տեսել, որ բարձրաձայնել են։
նրանք ովքեր կապի մեջ են ձեզ հետ։ Էսկիզները ասեմ, որ էսկիզները, եթե դուք ինքներդ տեսնեք, էսկիզները իհարկե շատ սարսափելի են, սարսափեցնող են, եւ մեր արտադրողները շատ շատերը ասում էին, որ նման էսկիզներ տեղադրելը կարող է առաջացնի արտադրանքի նկատմամբ հակակրանք, շուկայում տեղադրված արտադրանքի նկատմամբ, բայց դա եւս մեկ միջոց է, որպեսզի առողջապահական խնդիրները կարգավորվեն, քիչ ծխողներ լինեն։ Փոփոխության թիրախում ովքեր են ներկայում ծխողներ, թե նրանք ովքեր հետագայում համադրելու են ծխողների շարքը։ Առաջին հերթին իհարկե նրանք, ովքեր կարող են համալրել պոտենցիալ ծխողները, հա, որոնք կարող են համալրել ծխողների շարքերը, եւ հենց այստեղ է, որ շատ դեպքերում խնդիրներ է առաջանում արդյունաբերողների եւ առողջապահական համակարգի մասնագետների մեջ։ Բնականաբար մարդիկ, ովքեր զբաղվում են այդ գործընթացով, կուզենան, որ իրենց շարքերը, իրենց սպառողների շարքերը մշտապես համալրվեն։ Իսկ նրանք, ովքեր չեն ուզում, որ համալրվեն, պայքարում են հիվանդությունների տարածվածության դեմ, քաղցկեղի դեմ, ապա իրենց ավելի քաղցկեղի կամ այլ հիվանդությունների դեմ, որոնք շատ բարդ է բուժելը, ապա պարզ է, որ դրանք էլ ուզում են, որ ծխողների շարքերը չհամալրվեն, այդքան բան։ Միգուցե սա, չգիտեմ, հա, ազդեցություն կունենա, այո, այն նոր սերունդի համար, որը ի սկզբանե նոր պիտի փորձի, հա, այդ ծխախոտը վերցնելը, հա, բայց սա էլ խնդրի լուծում չի, որովհետև այդ նոր սերունդը, որը որ գնում է այդ ճանապարհով, ինքն էլ ամեն մեկը ունի իր մանկությունից եկող պատճառները, որից հետո այդ հարցերը այդպես լուծում են։ Մեր երիտասարդներին ծխել է բավականին մոդայիկ ու բավականին առաջադեմ երևույթեր բոլոր պլակատների վրա, այդ ծխող կանայք էին, բավականին սեքսուալ, հա, այդ կովբոյ բրաներ, հա, այդ տղամարդու ստերոտիպը, հա, սիգարետով եւ այլն, այս այն թվերին, երբ որ սիգարետի այդ պիկի շրջաններ, հա, մոդայիկ էլ էր։ Հիմա ես նկատում եմ, որ երիտասարդների մոտ դա բոլորովին այդպես չի, իրենք շատ ավելի առողջ ու լավ մոտեցում ունեն կյանքին, հա, եւ խմիչքի եւ ծխախոտի նկատմամբ։ Այս երևի թե ավելի շատ ներքին ինքնակայացման էր ընտանեկան խնդիրներից է գալիս այդ ծխելու պրոցեսը, որը սկսվում է։ Տեսակետ կա, որ սա կարող է առավելապես ազդել հենց չծխողների վրա, ընդ որում հոգեբանորեն ազդել։ Համոզված դա կարող է լինել, քանի որ ծխախոտի վաճառքի կետերը նաև գտնվում են այնպիսի վայրերում, որ նույն չծխողները նույնպես, հա, ուզեն չուզեն, այս առումով շփում են ունենում սրա հետ, այս ակցիան, որ արվում է, ինքը կարծես թե արվում է ծխողների համար, բայց ակցիայի տակ մտնում են բոլորը, եւ չծխողները նույնպես, հա, եւ այլն։ Այստեղ տարբեր անարդարություններ կարող լինի, նույն մարդը, որը որ չծխող, ապես թոքի քաղցկեղ ունի, ինքը չպետք է հասկանա, ինչի ինքը, հա, անարդար, ինչ որ իրավիճակներ է ստացել, որտեղ մենք ինչ որ կոմպոնենտ ենք ստացել, որ սրա հետ կապված այսենց խնդիրներ են լուծելու, հա, ես չգիտեմ, հա, եւ այլն վիճակներ։ Ես ասում եմ, այստեղ դրական ունի պետք։ Եթե կա նման հոդված, ես կուզենայի ծանոթանալ այդ հոդվածների հետ, եթե կա նման գյուտ, ես կուզենայի ծանոթանալ նման գյուտի հետ, կարթայի տեսնեի, թե ում հոգեկան աշխարհն է վնասվել, ի՞նչն էր պատճառը, որ հոգեկան աշխարհը վնասվել է ծխախոտի տուփի փաթեթավորումից, չեմ կարծում։ Դուք ծխող եք։ Չէ, ես հեսա թարգում եմ, իմ առողջությունը չի ներում, ես ուզում եմ թարգեմ, ինչ ուզում ալնի, քիչ եմ ծխում էլ ես հիմնականը։ Նոյեմբերից արդեն բոլոր սիգարետների տուփերի վրա պիտի սարսափեցնող նկարներ լինեն։ Դա ձեզ ինչ-որ կերպ հետ կպահի։ Երևի։ Այո։ Ասեք, եթե ծխախոտի տուփի վրա սարսափելի պատկերներ լինեն, դա ձեզ հետ կպահի։ Ոչ։ 4 տարի ա չեմ ծխել, ամսի 7-ին լրանում այդ։ Դուք եւս 2 տարիներ ծխում եք, ձեզ ինչը կարող է հետ պահել ծխելուց, թե՞ կուս մոտիվացնելով կամ վախեցնելով։ Իմ որոշումը, իմ մոտիվացիան, ինձ դուր է գալիս ծխելը, ես գուրման ծխող եմ, հա, ես խամորջ եմ ծխում եւ տարբեր համերի, տարբեր նորակների եւ այլն։ Այս պահին կարծում եմ, որ դա ինձ դուր է գալիս եւ ես ավել մոտիվացիա չունեմ իրան թողնելու։ Խնդիր չկա ծխելը թողնելու հետ կապված, ինքը ընդհանուր առմամբ շատ բարդ process չի իրանից ներկայացնում։ Այստեղ կարևորը, որպեսզի մենք հասկանանք, ինչի համար ես դա պիտի անեմ։ Ես չեմ ծխել, որովհետեւ
չեմ ծխել, մտքովս չի անցել, ճիշտն ասած, ինչի չեմ ծխել։ Չեմ ծխել, երևի ուզեցնեմ տարբերվել։ Տարբերվել միլիոնավոր մարդկանցից, որոնք ծխող են, ես ուզեցնեմ այն մյուս միլիոնավորների մեջ լինեմ, որը չեն ծխել։ Դա է եղել հիմնականում երևի թե, բայց կարծում եմ, որ չեմ կարող բացատրել, ինչի չեմ ծխել։ Բացատրություն չկա, չեմ ուզեցել, չեմ ծխել։ Մարդը անում է ինչ որ ինքը ուզում։ Մարդուն վախեցնելով չես կարող բերել ուրիշ դաշտ։ Մարդուն պիտի ցանկացնես, որ ինքը չծխի։ Սա է խնդիրը։ Երբ որ ես մտնում եմ ինչ-որ սրճարան, որտեղ կատեգորիկ չծխում, ծխողների ինչ որ համար հատուկ ինչ որ եւ այլ եւ այլ, ես ուղղակի դադարում եմ այդ սրճարան մտնել, որտեղ դիսկրիմինացիա եմ զգում, ես ինձ լավ չեմ զգում։ Այստեղ ծխել չծխելու խնդիր չի արդեն կանգնած բոլորովին։ Ես կարող եմ նստել սրճարանում ու չծխել, ասենք մի ժամ, բոլորովին կարիք էլ չունենամ ծխել։ Հասրա, այնպես չի որ ես, հա, եւ այլ եւ այլ։ Ուղղակի այդ դիսկրիմինացիան, այդ եսի ոչնչացումը, որ տրվում է, ինքը ոչ մի կերպ արդարացված չի, ինքը ճիշտ չի։ Ծխողն է մարդ, ինքը ունի իր ցանկությունները, կարող ես իրեն մոտիվացնել այնպես, որ չծխի, սա կլինի իհարկե մեծ ու շատ հետաքրքիր բան։ Ես էլ եմ ասում, իմ տեսած ամենահետաքրքիր սլոգաններից, հա, մեկը չծխելու, հա, ծխելու դեմ արված, դա TNT-ի գովազդն է, որտեղ, հա, ասում էր ծխի, սենց էր, կուրից նի կրուտը, հա, ցիպը ծխելը այդ տղամարդկություն չի, ոչ մի այլ նշանակություն չունի ծխախոտը, մենք ենք իրան տալիս այդ նշանակությունը, այնպես չի, որ չծխողները իրենց նյարդերը չեն կարողանում հանգիստ պահել, միայն մենք ծխելու հնարավորում ենք նյարդերը հանգստացնել, ոչ մի կերպ, նու համոզված եմ երևի ինչ-որ ազդեցություններ ունի, բայց ես չեմ կարծում, որ դա հետ է քամեականա, որ հատուկ ինչ-որ բան է, սա ծխողների հա արդարացումներն են, հա, կապված, չգիտեմ, մարսողության խնդիրների հետ ծխելը, ես չգիտեմ, նյարդերը հանգստացնելու հետ ծխելն է, եւ այլ եւ այլ եւ այլ եւ այլ, հա, բաները։ Սուրճի հետ անպայման պիտի ծխվի։ Ինչի՞ կան մարդիկ, որ չեն ծխում ու մեծ բավականությամբ սուրճը խմում են։ Ես եղել եմ շրջաններ բավականին երկար, որ չեմ ծխել, սուրճը շատ ավելի ուրիշ ու լավ համ ունեցել։ Հետո ինչու եք նորից սկսել ծխել։ Ուզել եմ։ Տարիներ առաջ ծխելը համարվում էր նորաձև ծխողը գրավիչ։ Գովազդային պաստառներում գեղեցիկ կանայք էին գլանակը ձեռքին, իսկ տղամարդու իդեալը պատկերվում էր ծխելիս։ Այսօր փոխվել են թե չափանիշները, թե վերաբերմունքը։ Աշխարհում տարեկան 6 միլիոն մարդ մահանում է ծխելուց, 600 000 մարդ պասիվ ծխելուց։ Ծխել թե չծխել, մնում է մարդու ընտրությունը, սակայն ծխախոտի հետևանքների մասին պարտավոր ենք իմանալ յուրաքանչյուրս։